ցուցահանդեսներ, շնորհանդեսներ, հայտնի ու դեռևս անհայտ արվեստագետների ստեղծագործական կյանքի տարաբնույթ խնդիրներն ու մայրաքաղաքի մշակութային առօրյան Երևանի քաղաքապետարանի մշտական ուշադրության կենտրոնում են։ Այս աշխատանքները երիտասարդ նկարչուհի Լիաննա Օհանյանի վրձնի գործերն են։ Ես դեռ ստվերում եմ խորագրով ցուցահանդեսն առաջին անգամ եւ որպես օրինակ կազմակերպվել է արաբ կիրճի արվեստագետներին աջակցելու նպատակով։ Ցուցադրման վայրն էլ վարչական շրջանի շենքը պատահական չի ընտրվել։ Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանի անմիջական ուշադրության տակ է եւ արվեստագետները, եւ նրանց աշխատանքները, եւ նրանց հետ տարվող աշխատանքները, որը մենք պարտական ենք կատարել։ Այս ցուցահանդեսով ըստ էության տրվեց Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանի նախաձեռնած ծրագրի մեկնարկը, որի նպատակը երևանցիներին ու մայրաքաղաքի հյուրերին մեր կողքին ապրող ու ստեղծագործող արվեստագետներին ծանոթացնելն է։ Հրաշալի ծրագիր է իրականացվում, որով հնարավորություն է տալիս երիտասարդային դրսևորվելու, հա, ճանաչվելու ժողովրդի կողմից, իր համայնքի կողմից։ Ուշադրություն են դարձնում ոչ թե արդեն ճանաչված նկարիչներին, այլ երիտասարդ նկարիչներին հնարավորություն են տալիս ցուցադրել իրենց աշխատանքները, դա շատ ողջունելի է։ Շատ հետաքրքիր ցուցահանդես է, աշխատանքները բավականին տարաբնույթ ոճային հետաքրքիր լուծումներով։ Նմանատիպ ցուցահանդեսներ նախատեսվում է նաև կազմակերպել մայրաքաղաքի մյուս վարչական շրջաններում։